ներդրումային ծրագրերի իրականացման ընթացքում կառուցապատողները եւ առհասարակ գործարանները հաճախակի բարձրացնում են գազի, էլեկտրաէներգիայի եւ ջրամատակարարման ընկերությունների հետ համակարգված համատեղ աշխատանքի անհրաժեշտության մասին։ Հայաստանի Հանրապետության կառավարության ներդրումային ծրագրի իրականացման եւ ներդրողների աջակցելու նպատակով հանձնարարում եմ։ Առաջինը. Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարին 5 օրյա ժամկետում առաջարկել Gazprom Armenia ընկերությանը, Հայաստանի էլեկտրացանցեր եւ Viola Ջուր ընկերություններին նշանակել պատասխանատուներ, որոնք Հ քաղաքաշինության պետական կոմիտեի եւ համայնքի ղեկավարների հետ ռեգուլյար համատեղ աշխատանքի միջոցով կներկայացնեն օպերատիվ լուծումներ կառուցապատողների, ներդրողների կողմից ցակած ենթակառուցվածքներին առնչվող հարցերին։ Երկրորդ. Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին 5 օրյա ժամկետում կնքված ներդրումային համաձայնագրերի պատճենները համապատասխան գրությամբ ներկայացնել վերոնշյալ ընկերություններին եւ երկրորդ ընկերությունների եւ ներդրողների կողմից բարձրացված հարցերի քննարկմանը ներգրավել Հ էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարության ներկայացուցիչին։